ճիշտ է, ինքը միշտ դեմ ա եղել, որ ես սկսեմ ֆուտբոլի պարապել, ես Իրանից թաքուն կարելի ասել գնացել եմ ֆուտբոլի, շաուտաբեր գործը, ծնողները միշտ ցանկանում են իրանց երեխաներին ատեսնել, չգիտեմ, դատավորի, բժշկի, նման մասնագիտությունների մեջ, քան թե սպորտում։ Երիտասարդները արդեն սկսում են մտածել ոչ թե կարիերայի մասին, սպորտի մասին, այլ մտածում են ինչով զբաղվեն, կարենան ընտանիք ստեղծեն, ընտանիք պահեն։ Նայեք, հիմա մեր հավաքականի գլխավոր մարզիչը իսպանացի հանրահաճանաչ Խոակին Կապարոսն է։ Բայց լինենք անկեղծ, Խոակին Կապարոսը արդեն որպես մարզիչ ես գտնում եմ, որ իրեն սպառել է։ Ես գտնում եմ, որ հայկական ֆուտբոլի զարգացման համար շատ կարևոր է, որպեսզի մեր մանկապատանական ֆուտբոլում խաղացող երեխաները, երբ մեծանում են, աճում են, ունենան խաղալու հետագա թիմեր։ Այսինքն մեր տղաները խաղալու տեղ չեն ունենում, քան որ իրենց փոխարեն խաղում են լեգիոներներ։ Բարի երեկո։ Կկի ես եմ եթերում եւ արդեն պարզ է, որ խոսելու ենք սպորտից։ Այսօր անդրադառնալու ենք ֆուտբոլին եւ իմ այսօրվա հյուրը Սուրեն Նազարյանն է, ֆուտբոլի նախկին մրցավար եւ մարզական լրագրող։ Շնորհակալություն Սուրեն հրավերս ընդունելու համար։ Ես շնորհակալ Նանա ջան։ Սկսենք սկզբից, թե ինչպես ստացվեց, որ զբաղվեցիք ֆուտբոլով, որովհետեւ դուք երկար տարիներ զբաղվել եք ֆուտբոլով։ Այո, զբաղվել եմ ֆուտբոլով, մեր ընտանիքը ընդհանուր ֆուտբոլային է, հայրս ֆուտբոլիստ է եղել, հիմա ֆուտբոլային մարզիչ է հայրս։ Ճիշտ է, ինքը միշտ դեմ ա եղել, որ ես սկսեմ ֆուտբոլի պարապել, ես Իրանից թաքուն կարելի ասել գնացել եմ ֆուտբոլի։ Այդ ժամանակ 6-7 տարեկան երեխայի պարապել եմ, հետո երբ արդեն հայրս իմացավ, որ պարապում եմ ֆուտբոլ, ասաց ավելավ լավարի մոտ պարապի։ Որտեղ Ավանի օլիմպիական մարզադպրոցում եմ պարապել ֆուտբոլ, պարապել եմ մինչև 18 տարեկանս։ Ներոցին, չմոռանաք, իսկ ինչով էր պայմանավորված, որ ծնողը դեմ ա լինում երեխան շարունակի իր մարզաձևը, որովհետև դա առաջին դեպքը չի, ես գիտեմ, բրոնզկամարտիկներ, ովքեր չեն ցանկանում, որ իրենց երեխանը, օրինակ իմ հայրը կտրականապես դեմ ա եղել, որ մենք զբաղվենք բրոնզկամարտով եւ նույն ձեր ասած այդ գաղտնի կերպով ես եմ մարզվել։ Ինչո՞վ է պայմանավորված, որ մարդիկ դեմ են։ Գիտեք, ես ծնողները միշտ ավելի ձգտում են, որպեսզի իրենց երեխաները դառնան այնպիսի մասնագետ, որը ավելի շատ շահույթ կբերի, իսկ այսօրվա դրությամբ ֆուտբոլը չեմ կարծում, որ ինչ-որ շահութաբեր գործը դառնանք։ Շահութաբեր գործը, ծնողները միշտ ցանկանում են իրենց երեխաներին ատեսնել, չգիտեմ, դատավորի, բժշկի, նման մասնագիտությունների մեջ, քան թե սպորտում։ Եվ ուրեմն հրավիրեց իր թիմ։ Հրավիրեց իմ թիմ, սկսեցի պարապել այնտեղ, 10 տարի խաղացել եմ այնտեղ։ Վնասված ստացա, ճիշտ ասած, մի քիչ ցաներ վնասվածք էր, մոտ մի 6-7 ամիս չխաղացի ֆուտբոլ, հետո եկավ արդեն ոնց որ բանակի պահը, պետքա գնայի բանակ ծառայի հայրենիքին, գնացի ծառայեցի, հետ եկա եւ հասկացա, որ արդեն այդ կորցրածս 2 տարին շատ դժվար կլինի հետ բերել, ինչը մեր ֆուտբոլի կարծում եմ հիմնական ճշնամիներից մեկն է, 2 տարին կորցնելը մեծ բան է։ Իս բանակում հնարավորություն չկա մարզվելու, զուգահեռ մարզվելու, մարզումներ անցկացնելու։ Այս շատ լավ կլինի, երբ մեր բանակում լինի նաև նմանատիպ խմբակներ, ասեմ, չգիտեմ, մարզումներ անցկացնելու հնարավորություն։ Իմ ժամանակ բանակից ազատվում էին կամ ձեր ասածի պես զուգահեռ մարզումների մասնակցում էին միայն Հայաստանի հավաքականի թեկնածու ֆուտբոլիստները, իսկ մնացած ովքեր թեկնածու ֆուտբոլիստներ չէին, բայց տեսեք, դժումա չէ, նման դեպքում դուժեցիք դուք, դուժեց սպորտաձևը եւ դուք հետեւաբար չշարունակեցիք մարզումները։ Ահա, դժում է, անխոս դժում է եւ դա նորից եմ ասում, գլխավոր հարցերից մեկն է, որը պետք է լուծվի հայկական ֆուտբոլում, որտով հիմա էլ որ նայեք մանկապատանական ֆուտբոլում ունենք շատ տաղանդավոր երեխաներ, որոնք հաստում են իրենց 18 տարեկանին, ստիպված զորակոչվում են բանակ ծառայելու, իսկ բանակից հետո արդեն մի տեսակ երիտասարդները արդեն սկսում են մտածել ոչ թե կարիերայի մասին, սպորտի մասին, այլ մտածում են ինչով զբաղվեն, կարենան ընտանիք ստեղծեն, ընտանիք պահեն։ Դժվար է, այդ հարցով դժվար է, այդ 2 տարին հավատացեք շատ բան է փոխում մարզիկի կարիերայում, 2 տարի առանց սպորտի դժվար է։ Իհարկե հասկանալի է, իսկ ինչպես ստացվեց, ինչպես եկաք այն որոշման, որ դուք այնուհանդերձ ուզում եք լինել մրցավար։ Նայեք, դա արդեն եղավ հորս խորհրդով, երբ ես ասացի, պապ, էլ չեմ ուզում պարապել ֆուտբոլ, բայց ես իմ կյանքը առանց սպորտի, առանց ֆուտբոլի հատկապես չեմ պատկերացնում մինչև հիմա։ Հայրս ասաց, որ ֆուտբոլի ֆեդերացիան բացվել է մրցավարների դպրոց, եթե ցանկանում ես, կարաս փորձես ուժերդ։ Ճիշտ ասած, միշտ դե ֆուտբոլիստ մրցավար հակամարտությունը դաշտում միշտ կա, միշտ չես սիրում մրցավարներին, բայց ասեցի լավ, քանի որ ֆուտբոլ ա փորձեմ,
Գնացի դասընթացների մասնակցեցի, նորմալ քննություններս անցնեցի եւ դարձա Հայաստանի ֆուտբոլի ֆեդերացիայի մրցավար։ Սկսեցի սկզբից սպասարկել շատ փոքրիկների, 10 տարեկան, 9 տարեկան երեխաների հանդիպումներ, միջև տենց կարիերան սկսեց աճել։ Շատ լավ, մենք խոսեցինք երեխաների հոսք դեպի ֆուտբոլ։ Ինչը գովելի է, որ գալիս են, մասնակցում են, բայց մենք ունենք գերխնդիր։ Հիմնականում գյուղային համայնքներում չկան մարզադպրոցներ, չկան ստադիոններ, չկան մարզիչներ, որոնք կարողանան, հա, որը նաև ֆինանսով պայմանավորված։ Այնուհանդերձ ինչպես եք տեսնում այս գերխնդիրը, ինձ համար սա այնուհանդերձ գերխնդիր է համարվում, եւ ինչպես եք տեսնում այս հարցի լուծումը։ Նայեք, հիմա փոքրի շատ է սկսել են մարզերում փորձել աշխատել զարգացնել ֆուտբոլը։ Այ օրինակ վերջերս մի շաբաթ առաջ, եթե չեմ սխալվում, կամ մի քանի օր առաջ Իջևանի Աչաջուր համայնքում բացվեց նոր մարզադաշտ, այսինքն մարզադաշտը կար, այն վերակառուցվեց ստանդարտներին համապատասխան։ Շատ լավ։ Հիանալի մարզադաշտա, որտեղ ես անձամբ շատ եմ այդտեղ հանդիպումներ սպասարկել մինչ վերանորոգումը։ Հիմա վերանորոգումից հետո վստահ եմ երեխաները էլ ավելի մեծ երանդով, էլ ավելի մեծ ջիղով կմարզվեն այնտեղ։ Մարզադաշտը բացվել նաև Վայքում, մարզադաշտը բացվել Եղնաձորում։ Բացվել են։ Այո։ Պետական հովանավորության ներքո բացվել են, թե անհատ անհատներն են հովանավորում։ Հայաստանի ֆուտբոլի ֆեդերացիայի հովանու ներքո։ Հրաշալի լուր է, եթե մեր հեռուստադիտողները հաշվի առնեն, որ կարող են օգտվել այս հնարավորությունից, որը իսկապես բացառիկա, որովհետև ես շատ մարզիչների եմ հյուրընկալել իմ տաղավարում, սակայն մենք ունեցել ենք խնդիր հենց մարզասրահի, մարզիչների եւ այլն եւ այլն։ Գոնե ֆուտբոլը այս հարցում մի քիչ փոքրինչ ապահովված է։ Լավ, Սուրեն, իսկ ըստ ձեզ ինչպես կբացատրեք այն փաստը, որ այնուհանդերձ Հայաստանում թիմային խաղը ոչ այնքան զարգացած վիճակում է։ Տեսեք, մենք ունենք անհատական սպորտաձևեր, որտեղ ունենք հաղթանակներ, դա բրոնզկամարտն է եւ այլն եւ այլն, չթվարկեմ, բայց ֆուտբոլը կարծես թե ոչ մի կերպ առաջ չեն կարողանում տանել։ Դա գալիս է թիմային ոչ համերաշխությունից։ Կարծում եմ, դա գալիս է ոչ պատշաճ մակարդակի ռեսուրս ունենալուց, այսինքն օրինակ նույն բրոնզկամարտում, երբ 20 երեխա պարապում եմ, մեկը ուժեղ լինում է մեջներից, բավական է, որ այդ մեկի վրա աշխատեն, ինքը դառնա չեմպիոն, իսկ ֆուտբոլում առնվազն պետք է 16 ուժեղ մարդ, 11 խաղացող դաշտում եւ 5 նորմալ փոխարինող, որպեսզի կարողանան անհրաժեշտ բայ ուժեղացնել։ Իսկ եթե անհատապես վերցնենք, օրինակ նայեք, մենք ունենք Հենրիկ Մխիթարյան, այո, անհատապես ինքը գերհզոր ֆուտբոլիստ է, համաշխարհային մակարդակի աստղ է, մինչ այսօր խաղում է եվրոպական թոփ ակումբներին։ Ունենք Էդուարդ Սպերցյան, որը նույնպես շատ մեծ ապագա սպասվում ինձ թվում է Էդուարդ Սպերցյանին, հիանալի ֆուտբոլիստ է, մեր հավաքականի հիմնական ֆուտբոլիստն է դարձել արդեն։ Ունենք Վահան Բիչախչյան, որը նույնպես հերանակարային շատ հերանակարային տղա է, վստահ եմ նրան էլ է մեծ ապագա սպասում։ Այդպես անհատներ ունենք, որ նաև նույն Տիգրան Բարսեգյանը գերազանց ֆուտբոլ է խաղում։ Դա դեպքում չի ստացվում թիմային աշխատանքը։ Թիմային աշխատանքը ինձ թվում է նախ առաջին հերթին պետք է թիմային աշխատանքի համար լավ մարզիչ, որպեսզի կարողանա այդ տաղանդ ունեցող ֆուտբոլիստերին հավաքել մեկտեղ եւ օգտագործել իրենց տաղանդը այնպես, ինչպես որ պետք է օգտագործվել։ Նայեք, հիմա մեր հավաքականի գլխավոր մարզիչը իսպանացի հանրահաճանաչ Խոակին Կապարոսն է։ Բայց լինենք անկեղծ, Խոակին Կապարոսը արդեն որպես մարզիչ ես գտնում եմ, որ իրեն սպառել է։ Ճիշտ է, ինքը շատ տաղանդավոր ֆուտբոլիստներ հետ ել, նույն Սերխիո Ռամոսի գլխավոր մարզիչն եղել եւ այլն եւ այլն, մեծ անուն ունի, մեծ համբավ ունի, բայց որպես մարզիչ ինքը արդեն կարծում եմ իրեն սպառել է։ Պետք է հնարավորություն տալ ավելի, թեկուզ մեր տեղացի մարզիչներից ավելի երիտասարդ, ավելի ավյունով լեցուն, որպեսի ոչ միայն ֆուտբոլիստերին տակտիկա սովորացնի, չգիտեմ, այլ ոնց դուխտա, ֆուտբոլիստին դուխտա։ Այ օրինակ նայեք, Փյունիկի գլխավոր մարզիչ Երիշե Մելիքյանը ֆանտաստիկ մարզիչ է իմ համար հենց հիմա Հայաստանի մակարդակով։ Մենակ այն, որ Երիշե Մելիքյանի ձայնը լսում ես, ինքը ինչպես է իր ֆուտբոլիստերին հուշում, ինչպես է ապրում խաղով,
Հա, լինելով մրցավար, ասեմ, որ հանդիպումներ սպասարկել, երբ Եղիշե Մելիքյանն է լինում, բարդ է, որտեվ ինքը անթատ քեզ խանգարում, անթատ, բայց հավատացեք, որ դա պետք է։ Իսկ ինչով է խանգարում։ Ինքը միշտ խաղի մեջ է, ինքը միշտ կարող է բողոքի մրցավարի որոշումներից, ինքը, բայց ինքը իր թիմի կողքին է ամեն առումով, ու երբ նայում ես, զգում ես, որ թիմի ղեկին կա ղեկավար, ով իր թիմի համար պատրաստ է ամեն ինչ։ Այո, հանդերձ վերադառնանք հարցից, թիմային չենք։ Կարող ենք ենթադրել, որ մենք թիմային չենք։ Մենք թիմային աշխատանք կատարելու, որովհետև շեշտը չդրենք միայն ֆուտբոլին, վոլեյբոլ, բասկետբոլ եւ այլն, հա, մենք թիմային չենք։ Դա ազգային առանձնահատկություն է։ Միգուցե։ Թերևս։ Օրեր առաջ դուք ներկա եղաք ֆուտբոլային մի հանդիպման, որտեղ տեղի ունեցավ միջադեպ, երբ երկրպագունները, իդեպ անչափահաս երկրպագունները, ինչը ես չեմ ընդունում, բայց այնուհանդերձ մտան Խաղադաշտ։ Ինչի արդյունքում բնականաբար վատ արեցին, որ մտան, բայց այն ինչ որ եղավ հետո, ես կցանկանայի որպես նախկին ֆուտբոլիստ ձեր կարծիքը լսել, որպես քաղաքացի իհարկե, հարվածելով դուրս հանել երեխաներին, որքանով է ճիշտ եւ ինչ պատասխանատվություն պիտի ենթարկվեն նման մարդիկ։ Ամեն դեպքը տեղի ունեցել Վազգեն Սարգսյանի անվան հանրապետական մարզադաշտում, Չեմպիոնների լիգայի որակավորում են երկրորդ փուլում, Փյունիկը մրցում էր Լյուքսեմբուրգի Դուդելանջի հետ։ Այո։ Փյունիկը պարտվեց 1-0 ցավով, պարտվեց, լավ խաղացին, բայց պարտվեցին 1-0, 11 մետրանոցից բաց թողեցինք։ Հանդիպման ավարտից հետո մոտ 10-11, 12 տարեկան երեխաներ էին, վազեցին խաղադաշտ, երևի ցանկանում են իրենց կուրքերի հետ նկարվել կամ չգիտեմ ստորագրություն խնդրել, մարզաշապիկ վերցնել, բան, բայց գրանցվեց մի միջադեպ, որը շատ տգեղ էր։ Այո։ Փյունիկ ակումբի, եթե չեմ խառնում, տնօրենն է կիմը, նա շատ բռի կերպով հարվածելով երեխային գլխին, կարծես թե կամ ծործորակին, ճիշտ ասած, այդ բայ լավ չեմ կարողացել ֆիքսել, նրան դուս հանեց մարզադաշտից, երկրպագունները դա բոլորը տեսան, բոլորը վանկարկեցին։ Այո։ Ու դրականը այս ամենի համարում եմ այն, որ միջադեպից մի քանի ժամ անց Կիմը իր Facebook-յան էջով նախ ներողություն հայցեց իր պահվածքի համար, նշելով, որ էմոցիաների տակ է եղել եւ այլն եւ այլն, խնդրեց երեխայի կոնտակտները, երեւի ու ցանկանում է հրավիրել երեխային իրենց մարզաբազա, խաղաշապիկ նվիրել եւ այդպիսով հարթել այդ միջադեպը։ Չգիտեմ, որքանով ճիշտ կլինի այնուհանդերձ, բայց պիտի ասեմ, որ նման պահվածք ապշելյա, որովհետև մենք տեսել ենք բազում խաղեր համաշխարհային մասշտաբի, երբ երկրպագուն մարզադաշտ է մտնում, բայց նմանատիպ վերաբերմունք երբևէ չեմ նկատել, եթե դուք նկատել եք, խնդրեմ ֆիքսեք։ Նայեք, դեպքեր շատ են լինում իհարկե, հարվածներով դուրս բերելու, հարվածներով դուրս բերելու, այն էլ երեխային, այն էլ երեխային մտաբերել։ Լավ, իսկ մեծահասակին, չէ, չի լինում նման բան։ Ճիշտ ասած, վերջին անգամ Հայաստանում նման միջադեպ հիշում եմ, երբ Շանթ Հարությունյանի որդին Շահեն Հարությունյանը ներխուժեց խաղադաշտ, ինքը ասելիք ուներ, իր ասելիքի համար ներխուժեց խաղադաշտ, բոլորը ինձ թվում է հասկացան, ոչ մի բռնություն տեղի չունեցավ։ Դա շատ ավելի քաղաքական ուղղություն է, այո։ Իսկ այս միջադեպի համար արդեն ասում եմ, թե Փյունիկ ակումբը, թե այն անձով այդ բռնությունը կատարել էր, ու բռնությունը մի քիչ երևի շատ բռնություն չասենք, բայց անչափահասի ուրա ձեռք բարձրացնել ոչ ոքին իրավունք չի տրվում։ Այսքանով փակենք այս թեման։ Լավ, Սուրեն, իսկ ինչ սպասենք նոր մեկնարկած Եվրոգավաթային խաղերից, ինչ ակնկալենք մեր թիմերից։ Նայեք, ուրեմն մեր թիմերից պայքարը շարունակում են երկու թիմ՝ Փյունիկն ու Արարատ Արմենիան։ Ցավոք սրտի Արարատն ու Ալաշկերտը արդեն դուս են մնացել պայքարից, Ալաշկերտը չեմ էլ ուզում հանդարնել այդ թեմային, շատ խայտարակ ձևով դուս մնաց պայքարից։ Ինչով է պայմանավորված։ Որովհետև մրցակիցը բաժին ասած ամենաթույլ մրցակիցներ, որը որ կարելի էր ակնկալել, եւ պարտվել նման մակարդակի թիմի, պարզապես ինձ թվում է հարիր չէ թեկուզ հայկական ակումբին։ Դրա համար Ալաշկերտը հիասթափեցրեց։ Դուս մնաց պայքարից նաեւ մեր ֆուտբոլային բրենդը, մեր Արարատը, բայց ի տարբերություն Ալաշկերտի, Արարատը պայքարեց, խաղաց, ճիշտ է,
չերիքեց, ինչ որ մի բան, ինչ որ մի տեղ չերիքեց, բայց ինձ առավել դուր եկավ Արարատի խաղում այն, որ երբ թիմը պարտվում էր 2-0 հաշվով, գլխավոր մարզիչ Արամ Ոսկանյանը կատարեց փոփոխություններ, լեգիոներներին հանելով խաղադաշտից, խաղադաշտ մցրեց մեր հայ երիտասարդ ֆուտբոլիստների, եւ հավատացեք, այդ խաղադաշտ մցած նույն Սերով Գրիգորյանը, նույն Ռուդիկը փոխեցին խաղը եւ կարողացան ոչ ոքի բերել։ Գոնե։ Գոնե ոչ ոքի խաղացին, պատվով խաղացին, տղաները կարծում եմ իրենց կարողությունների չափով խաղացին։ Փյունիկը համաշխարհային ֆուտբոլում սենսացիայի հեղինակ դարձավ, հաղթեց շատ հզոր մրցակցի, կլուժին, հիմա խաղում է երկրորդ փուլում, ցավոք 3 պարտվեց 1-0 հաշվով սեփական հարկի տակ Լյուքսեմբուրգի չեմպիոն Ռուդելանջին, բայց դեռ արժևում կա պատասխան խաղը եւ վստահ եմ, որ բոլորս էլ հավատում ենք, որ մեր չեմպիոնը կարողանելու է հասնել առավելագույնին եւ հաղթել Ռուդելանջին։ Ինչով է կարևոր Ռուդելանջին հաղթելը, քանի որ Ռուդելանջին հաղթելով Փյունիկը կապահովի իր տեղը Կոնֆերանս լիգա ամենաքիչը։ Ամենաքիչը կապահովի իր տեղը Կոնֆերանս լիգայի խմբային փուլում, կկրկնին անցած տարվա Ալաշկերտի հաջողությունը։ Հույս ունենանք գոնե։ Հույս ունենանք, հաջողություն մաղթենք մեր թիմին, երկրպագենք մեր թիմին։ Հույս ունենանք իսկապես հաջողություն մաղթենք եւ հույս ունենանք, որ ֆուտբոլը կզարգանա, որովհետեւ իսկապես անկումնային է մեր ֆուտբոլի վիճակը։ Իսկապես զարմանալիորեն պարտությունները հաջորդում են մեկը մյուսին։ Իդեպ այսօր եւս դուք գնալու եք հանդիպում այսօր Արարատ Արմենյանը մտնում պայքարի մեջ էստոնական թիմի դեմ խաղալու, ֆավորիտը հենց մեր թիմն է, բոլորին հրավիրում եմ մարզադաշտ, եկեք աջակցեք մեր թիմին, միասին հաղթանանք։ Ուսանք հաղթանակ կունենանք։ Իսկ ինչպես եք վերաբերվում այն հարցին, որպեսի Հայաստանում գործի լեգիոնների համանախապակման հարցը վերաբերող հարցը։ Նայեք, ես գտնում եմ, որ հայկական ֆուտբոլի զարգացման համար շատ կարևոր է, որպեսի մեր մանկապատանական ֆուտբոլում խաղացող երեխաները, երբ մեծանում են, աճում են, ունենան խաղալու հետագա թիմեր։ Հիմա նայեք, մենք ասում եմ, նորից եմ ասում, թե մարզերում, թե Երևանում մենք շատ-շատ տաղանդավոր երեխաներ ունենք։ Սակայն երբ գալիս է հասնում այն տարիքը, որ արդեն պետք է մանկապատանականից մեկ քայլ առաջ շարժվել, թիմ ունենալ խաղալու, զարգանալու, մեր ակումբները բերում են, չգիտես ինչու, Ուկրաինայից, Ռուսաստանից, Աֆրիկայից ֆուտբոլիստներ, բավականին մեծ գումարներով իդեպ։ Ու խաղում են մեր ֆուտբոլիստների փոխարեն։ Այսինքն մեր տղաները խաղալու տեղ չեն ունենում, քան որ իրենց փոխարեն խաղում են լեգիոներներ։ Ինձ թվում է, որ եթե բերում ես լեգիոներ, ուրեմն պետք է բերես մի այնպիսի տղայի, որը որ ոչ թե 5 գլուխ, ոչ թե 7 գլուխ, այո, առնվազն պետք է 10 գլուխ ուժեղ ֆուտբոլիստ լինի մեր տեղացի ֆուտբոլիստներից։ Եթե պետք է բերես մի լեգիոների, նրան ստեղ մնալու տեղ տաս, գումար տաս, ու նա ընդամենը մի փոքր ուժեղ լինի թե չլինի տեղացի մեր երիտասարդ ֆուտբոլիստներից, դա համարում եմ սխալ, եւ գտնում եմ, որ շատ ճիշտ կլինի, եթե գործի լեգիոներների համանախապակում գոնե ամեն թիմում մեկնարկային կազմում կարծում պարտավոր է գոնե 6-ից 7 հայ ֆուտբոլիստ կա։ Իսկ հիմա մենք նայեք, օրինակի համար, եթե նայենք նույն Փյունիկի խաղը Չեմպիոնների լիգայում, մեկնարկային կազմում Արտակ Դաշյաններ, Արմեններ ու Յուրչենկոն, հայ, մնացածը հայ ֆուտբոլիստներ չէին։ Իսկ հայկական ֆուտբոլի զարգացման համար, հավաքականի հետագա աճի համար, որպեսզի հավաքականը կադրեր ունենա, ֆուտբոլիստներ ունենա, շատ-շատ կարևոր է, որ մեր երիտասարդ խոստումնալից ֆուտբոլիստները ունենան խաղային պրակտիկա։ Նայեք, նույն Ժիրայ Շահոյանը, որը համարվում է երևի հիմա Հայաստանի ամենատաղանդավոր երիտասարդ ֆուտբոլիստը, նրան մեծ ապագաներ է խոստանվում, սակայն Ժիրայ Շահոյանը ԲԿՄ-ից գնալով Արարատ Արմենիա կորցրեց իր խաղային պրակտիկան։ Ժիրայ Շահոյանը նստում է պայստայինների նստարանին, նրա փոխարեն խաղում են լեգիոներները, ու էլ ինչպես աճի Ժիրայ Շահոյանը, եթե ֆուտբոլ չխաղա։ Այո, այո։ Միանշանակ ճիշտ մոտեցում եմ։ Կարծում եմ, դա այս պահին գլխավոր հարցն է, որ պետք է լուծվի, որպեսզի մեր թիմերը խաղան մեր երիտասարդ ֆուտբոլիստներով։ Շնորհակալ եմ Սուրեն ինձ հյուրընկալելու համար, շնորհակալ եմ ձեր օրին մեզ հետ անցկացնելու համար, իսկ ձեզ մաղթում եմ ամենայն բարեիք եւ բազում հաղթանակներ։ Կհանդիպենք։